մարտիկների խումբ էր կողմ անկախությանը, հետագայում արդեն Ղարաբաղյան շարժումը փոխակերպվեց անկախության շարժման, էտա չէ պարոն Մանուկյանի արդարացումը։ Բայց այդ արդարացումն էլ ախր շատ հեշտ հերքել էլի, որովհետև փաստերը համառ բան են։ Գոյություն ունի Դրոշակ պաշտոնաթերթ։ Բոլոր դաշնակցականները գիտեն ինչ է դա, դա ասեմ ավելին, այս մինչև այս պահը գործող ամենահին թերթերից մեկն է, 19-րդ դարում է հիմնադրվել, դա Դաշնակցության պաշտոնաթերթն է։ Օրինակ, եթե բացեք Դրոշակ թերթը այսօրվա, հաստատ չեք տեսնի, որ օրինակ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը գործում է հաջող կամ Անդրանիկ Քոչարյանը լավ մարդ է, չեք գտնի այդպիսի որևէ արտահայտություն, որովհետև Դրոշակ պաշտոնաթերթը արտահայտում է Դաշնակցության պաշտոնական կարծիքը։ Եվ ինչ էր ասում Դրոշակ պաշտոնաթերթը 1989 թվականին։ Օրինակ, ասում էր՝ անկախություն պահանջելը ոչ այլ ինչ է, եթե ոչ արկախծախնդրություն եւ հայ ժողովրդին անտեղի տեղը հարվածի տակ դնելու դավաճանություն։ Սա ասում է Դրոշակ պաշտոնաթերթը 1989 թվականին։ Ինչ էր ասում նույն հանրահայտ Մարուխյանը, Հրայր Մարուխյան, Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ, այսինքն Դաշնակցության թիվ 1 պաշտոնյան կուսակցական, 1989 թվականին, ասում էիք 88-ին ոչ մեկ անկախության համար չէր պայքարում, ես ձեզ բերում եմ 89-ը։ Ինչ էր ասում Մարուխյանը։ Ծայրահեղ կնկատենք այն ազգայինները, որոնց հակազդեցությունը ի դեպ կհասկնանք, որոնք Երևանի փողոցներուն մեջ Հայաստանի անկախության եւ խորհրդային միութենէն անջատման պահանջներ կդնեն։ Ծայրահեղ էր գնահատում։ Չենք ուզում 89, գնանք 1990, ինչ է ասում Դաշնակցության պաշտոնաթերթը։ Բոլոր հանրապետությունները անկախության իրարանցումի մեջ են, իսկ հայությունը կարող էր իր հստակ հայտարարություններով ցույց տալ, որ երբեք չի խզի իր հարաբերությունները ռուս ժողովրդի հետ։ 90-ը բավարար չի, գնանք 91։ 91, հասկանում եք, 91 տարի, որում Հայաստանը անկախացել է արդեն։ Չենք կարող ձեռք բերել անկախություն, չենք կարող պաշտպանել այդ անկախությունը եւ չենք կարող միջազգային ասպարեզում համակիրներ շահել մեր անկախության համար։ Էլի 90 թիվ։ 91 կներեք։ Եթե մեր ազգային եւ մարդկային նպատակներին կարելի է հասնել ուրիշ ճանապարհով, ապա ժամանակավոր կամ նույնիսկ ընդմիշտ կարելի է հրաժարվել անկախությունից։ Սա գիտեք ով է ասել։ Ընդհանրապես իմ մեջ բերած հատվածների մեծ մասը ասել է Էդվարդ Հովհաննիսյանը Դաշնակցության մեծերից։ Հաջորդը, էլի 91 թվին է ասվել սա։ Սեպտեմբերի 21-ին Հայաստանում տեղի է ունենալու հանրաքվե։ Ինչ կարող է պատահել այդ հանրաքվեից հետո։ Ենթադրենք, թե հայ ժողովուրդը միաձայնությամբ քվեարկեց Խորհրդային Միության կազմից դուրս գալու օգտին։ Ինչ պիտի դրանից փոխվի։ Նախ նշենք, որ միայն շատ միամիտները կարող են ենթադրել, որ ժողովրդի կամքը կարող է որևէ նշանակություն ունենալ նրա քաղաքական ճակատագրի մեջ։ Ասեմ ավելին, նույնիսկ 92 անկախությունից հետո շատ ավելի լավ կլիներ, որ մեր արտաքին ու ներքին պաշտպանության հարցերը հանձնվեին մեկ ուրիշի, որպեսզի մենք կարողանայինք նախապատրաստվել մեր իրական անկախությանը։ Այս կացությունը կարող է ստեղծվել վերականգնած միության մեջ։ Ուրեմն ինչու մենք չդառնանք միությունը վերականգնելու նախաձեռնողներից մեկը։ Ես հետո կտամ ձեզ բոլոր աղբյուրները։ Հիմա լսեք, ժողովուրդ ջան։ Իրականում կարող է հարց հնչի, ինչի եմ ես լավ խորացել 89, 88, 89, 91 թվերի մեջ, էլի, ինչի եմ խորացել անցած ժամանակներ։ Խորացել եմ, որովհետև դուք չեք փոխվել, սիրելիներս։ Որովհետև 91, 92-ից հետո ախր գալիս է 2022-ը, 2022-ը։ Եվ ընդունվում է Դաշնակցության հանրահայտ, լավ իմաստով չէ հանրահայտ, 004 շրջաբերականը, որտեղ ասվում է. անհրաժեշտ է կենտրոնացնել ազգային ողջ ներուժը, որպեսզի Արցախը չդառնա այն գինը, որի հաշվին Ադրբեջանը կարող է ինտեգրվել Ռուսաստանի նախաձեռնելիք հավանական նոր միությանը։ Այդ նպատակով անհրաժեշտ է Արցախում, Հայաստանում և Սփյուռքում սկսել նոր պայքար։ Նկատի ունենալ նաև, որ Ռուսաստանը կարող է Արցախն իր ենթակայությանը ուղղակիորեն ենթարկելու սցենար մշակել և գործադրել այն։ Աշխատանք տանել, որպեսզի հավանական միության ձևավորման դեպքում Արցախի ու Հայաստանի ճակատագրերը լուծվեն որպես մեկ ամբողջություն։ Նկատի ունեք այդ միության մեջ։ Հաջորդը, այսինքն այլ հատված։ Հայության անվտանգության, զարգացման եւ ինքնադրսեւորման համար անկախ պետականությունը անհրաժեշտություն է, իսկ ազգն ու հայրենիքը գերագույն արժեք։ Ժամանակակից աշխարհում տեղի ունեցած անկախ պետությունների համարկման գործընթացները ազգային շահի դիտանկյունից երբեմն նաեւ ենթադրում են անկախության աստիճանի որոշ նվազում։ Չեք կարող վիճել ուղղակի դուք իմ հետ, հասկանում եք, դուք չեք կարող իմ հետ վիճել, որովհետեւ դուք միշտ դեմ եք եղել Հայաստանի անկախությանը, հիմա էլ եք դեմ։ Բայց ես նաև ունեմ հիպոթեզ, ինչի ա տենց։ Օրինակ, պարոն Մանուկյանը այստեղ խոսեց նաև առաջին հանրապետության մասին։ Եվ ես կարծում եմ, օրինակ, ես երբ որ մեղադրում եմ դաշնակցականներին, ես չեմ մեղադրում առաջին հանրապետության դաշնակցականներին։ Ես մեղադրում եմ ձեզ։ Ինչի՞։ Որովհետև ես կարծում եմ, դուք Ստոկհոլմյան սինդրոմի զոհ եք։ Որովհետև դուք մի անգամ ձեզ բախտ ա վիճակվել ղեկավարել Հայաստանը, որը անկախացել է 600 տարի անց, 2 տարվա մեջ անկախությունը, տեսեք, նույնիսկ չեմ ասում մսխել եք, ուղղակի չեք կարողացել պահել անկախությունը, բայց ես ենթադրում եմ, որ դա ձեր վրա անդրադարձել է հետևյալ կերպ, դուք մեղավոր եք ձեզ զգացել եւ Ստոկհոլմյան սինդրոմի մեջ եք ընկել, որ ասել եք, կարող է մենք սխալ ենք արել, որ անկախության համար ենք պայքարել, կարող է պետք էր հանձնվել։ Ու դրա համար Խորհրդային Միության, ասենք, Խորհրդային Միության չէ, 50-ական, 60-ական թվականներից Դաշնակցության մեջ մտածողության պարադիգման փոխվել, որ մենք ոչ թե պետքա պայքարենք անկախության համար, այլ պետքա հանձնվենք ու փորձենք ոչ թե պետական երազանքների հետևից գնալ, այլ ազգային։ Ու ձեր դեպքում դուք հակադրել եք ազգայինը պետականին, դա ակնհայտ է դրոշակի հոդվածներից։ Հիմա ժողովուրդ ջան, բան չի, ամոթ չի փոխվելը, ամոթ չի։ Մեր կուսակցությունը մենք փոխվել ենք։ Դուք հաճախ ասում եք, տեսեք, դուք ասում էիք մինչև պատերազմը մի բան, հետո մեկ այլ բան, մենք էլ չենք հերքում։ Ասում ենք, այո, ասել ենք, որովհետև պետքա փոխվել, երբ որ դու հասկանում ես այս ճանապարհը սխալ է, դու գնում ես այս մյուս ճանապարհով, երբ որ դու տեսնում ես իրադրությունը աշխարհի փոխվում է, դու գնում ես այս ճանապարհով։ Մի մնացեք 1960-70-ականների որոշակի կենտրոններից թելադրված նարատիվների տակ։ Մենք ունենք անկախ հանրապետություն, մեր աչքի լույսը, եկեք իրար հետ փայփայենք դա։ Ու նաև ամոթ չի, ելեք ասեք, հա, իրար սխալվել ենք, որ Վարդանիկին դարձել ենք քաղաքապետ, ամոթ է իրոք, որ բանա, պարզվեց կաշառակերության մեջ է մեղադրվում, սխալվել ենք։ Խզեք ձեր դաշնակցային հարաբերությունները բոլշևիկյան կուսակցության հետ։ Նաև պարոն Ավետիսյանը անդրադարձավ ապաշրջափակմանը, էլի հիշեմ, էլի։ Նայեք, քանի կար ասում էիք Վաշինգտոնի պայմանավորվածությունը միակողմանի զիջում է։ Ասում էիք դրանով միայն Հայաստանն է ճանապարհ տալի Ադրբեջանին։ Հիմա բոլորդ լսեցիք, որ Ղազախստանից ցորեն է գալիս։ Այլև դժվար է գալ ուղղակի ասել, հա, լավ է։ Ի՞նչն է խնդիրը, որ ասեք լավ է։ Ի՞նչն է խնդիրը։ Լավին լավ ասեք, ինչ խնդիր կա դրա մեջ։ Հա, մեկ էլ ինչ վերաբերում է բանին, էլի, եկեղեցուն։ Դուք գիտեք, որ եկեղեցու պառակտման համար մեկ մեղավորներից մեկը Դաշնակցությունն է։ Օրինակ, ինչի գոյություն ունի Ամերիկայում, ինչի են տարիներ շարունակ գոյություն ունեցել հակամարտություններ Անտիլիաս։